Բարիոշ, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք կարևոր իրադարձությունների զարկերակին, 3 ընդդիմության անցկացրած հանրահավաքի ժամանակ հնչած թեզերին կարծականքի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք սովոր ենք, որ դուք իշխանությունները տեք հանրահավաք անցկացնում, այս անգամ ընդդիմություններ։ Կարծում եմ, արտարոս ոչինչ չկա։ Բազմակարծության միջավայրում ենք ապրում, փորձում ենք արմատավորել ժողովրդավարության սկզբունքները մեր հանրային կյանքում, հետևաբար որևէ քաղաքական կամ հասարակական շարժման ցանկությունը հանրահավաք հրավիրել և իրենց կարծիքները հնչեցնել, կարծում եմ, որ դա միայն օգտակար է և որևէ արտարոց բան ես դրա մեջ չեմ տեսնում։ Արտարոց բան չեք տեսնում, իսկ դրական բան կար։ Դրականը նայած ինչ մենք նկատի ունենք։ Ձեզ համար։ Ես կարծում եմ, որ այն քաղաքականությունը, որը մշակված է և իրականացվում է այսօր արտաքին քաղաքականության առումով և Արցախի հիմնախնդրին հետ կապված հարցերով, ասել, որ ոչինչ օգտակար չկար, երևի արդարացի չի լինի, բայց հիմնականում որևէ նոր տենց առաջարկ, որը կարելի էր համարել բաստողում, նկատի ունենալը, ցանկալի էր, որ լիներ, բայց ոնց որ ինչպես միշտ այս ընդդիմությունը մի քիչ սնանկ է։ Հիասթափեցնում են ձեզ ավելի կառուցողական քննադատություն եք սպասում։ Ես ինձ չի հիասթափեցնում, ես վաղուց համակերպվել եմ այն մտքի հետ, որ մեր այսօրվա պաշտոնական ընդդիմությունը խորհրդարանում մի նպատակ է հետապնդում Ռոբերտ Քոչարյանին և նրա հաստատած բարքերը վերադարձնել Հայաստան, ուրիշ նրանք նպատակ չունեն, դա ակնհայտ է։ Իրենք այլ բան են ասում։ Ընդդիմության հանրահավաքի ժամանակ հնչեց հետևյալը. «Դուք իշխանությունների հետ խոստանում եք խաղաղություն, բայց փոխարենը ստանում ենք պատերազմ»։ Ինչպես կմեկնաբանեք։ Ну, ասեմ, քաղաքական տհասություն որպես երևի։ Ինչու՞։ Որովհետև նման բան ասողը պետք է առնվազն շատ անտեղյակ լինի վերջին 30 տարվա զարգացումներից, եւ օրինակ, երբ որ ենթադրենք բավականին հայտնի չասեմ, բայց կարևոր դիրք գրավող ըստ քաղաքական ուժի ղեկավարը հանրահավաքի համբերից ասում էին, որ Հայաստանում նկատի ունի 7 թիվը հաղթեց պատերազմի կուսակցությունը, նման բան չի ասվել ընդհանրապես, եթե խոսքը Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի տեքստի մասին է, Լևոն Տեր-Պետրոսյանը ասել է, որ խաղաղության կուսակցությունը պարտվեց, ոչ թե պատերազմի կուսակցությունը հաղթեց, այնտեղ հաղթանակի մասին խոսք չէր կարող լինել։ Եվ հետագայում, երբ որ բառախաղ է արվում, որ երբ որ խաղաղասերներն էին իշխանության, պատերազմ էինք ստանում, երբ որ պատերազմ ասերներն են խաղաղություն ենք ստանում, սա բառախաղ է և կոպիտ է, կոպիտ ակներեք այդ բառի համար, բայց դա քաղաքական տհասություն է, այսինքն երևույթները չընկալելու, շուռ տալու, մանիպուլյացիա է, որը մեկնաբանման կարիք էլ չունի։ Պարոն Խաչատրյան, բայց մյուս կողմից կան իրողություններ, իշխանությունները խոսում են խաղաղության դարաշրջան բացելու մասին, բայց մենք ականատես ենք լինում, որ Ադրբեջանը ռազմական ագրեսիա է սանձազերծում, եթե ոչ Հայաստանի սահմանին, ապա Արցախում, ընդմիջելով եւ այսպես շարունակ, արդյոք ընդդիմության ասացի մեջ ճշմարտության սերմ չկա։ Խաղաղության օրակարգ ձեր առջև դնելով դուք չեք անտեսում իրականությունը։ Ընդհակառակը, մենք իրականությունից ելնելով ենք հայտարարում և ծրագրավորում տանել այնպիսի քաղաքականություն, որի վերջնակետը մենք դիտում ենք խաղաղության երկարատև դարաշրջանի հաստատումը խաղաղության Հայաստանի և իր հարևան երկրների միջև։ Այսինքն, երբ ասում եք խաղաղության դարաշրջան, նկատի ունեք, որ այս պահին ըստ էության չունենք այդ խաղաղությունը։ Ներողություն, ցանկացած դրամաբանող մարդ գիտակցում է, որ խաղաղությունը 1 օրում, 2 օրում, 1 տարում չի հաստատվում, դա ակնհայտ է։ Մենք այլ բան ենք ասում, խաղաղության դարաշրջանի երկարատև հաստատման նպատակ հռչակելով, մենք ենթադրում ենք, որ դա ենթադրում է ներքին համաձայնություն, տնտեսության զարգացում, բանակի ուժեղացում, հարևանների հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատում, տրանսպորտային ուղիների բացում, երկխոսության ծավալում, համագործակցության ընդլայնումը մեր եվրոպական ընկերների հետ և ամրապնդումը ռազմավարական դաշինքի Ռուսաստան, այսինքն սա մի ամբողջ ծավալի աշխատանքի, որը ենթադրում է
հետևողական աշխատանք բոլոր ուղություններով, եւ դա չի նշանակում, որ այդ պահից սկսած մեր նկատմամբ ճշտամաբար տրամադրված երկրները այսպես ողջանգում են մեզ եւ ասում են, «Էսի գեղեցիկ բան ասեցիք, մենք էլ հետ ենք սպասում»։ Ադրբեջանը իր խնդիրներն է հետապնդում, համարելով, որ ինքը հաղթողի դիրքերում է, փորձում է ինչքան հնարավոր է կորզել, հասկանալի է իրենց քաղաքականությունը, դա իրենց խնդիրն է, մեր խնդիրն է այդ սադրանքներին կուլ չգնալ եւ մեր հրճակված ուղուշ չշեղվել։ Իհարկե բարդություններ կան, այսինքն այստեղ խոսել նրա մասին, որ մենք շատ հեշտ ծրագիր ենք մշակել, որ այսպես միանգամից կան, ոչ, բայց ես կարծում եմ, որ այդուհանդերձ եւ խորհրդարանական դիվանագիտությունն է ծավալվում։ Մեր հեռուստադիտողները, եթե վերհիշեն վերջին երկու ամսում ինչպիսի պատվիրակություններ եկան, ուրեմն Հայաստան, ուշադրություն դարձնեն մեր Հայաստանում գործող դեսպանները ինչ ակտիվությամբ են սկսել աշխատել մեր հանրության հետև իշխանությունների, մենք կտեսնենք, որ մեր այդ քաղաքականությունը արձագանք է ստանում, այսինքն համագործակցությունը գնալով ընդարձակվում է, եւ դա չի նշանակում ինչ որ մի երկրի հակադրվել, ինչ որ մի երկրի շահերը ուրեմն առհամարել, բայց մենք սպասարկելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը եւ նպատակ ունենք երաշխավորել Արցախի ժողովրդի անվտանգությունը շատ լայն առումով։ Մենք դա այդ նպատակը ունենք։ Ինչ արդյունավետությամբ են այդ խնդիրները լուծվում, մենք պատրաստ ենք ցանկացած քննադատություն լսելու եւ ցանկացած առաջարկություն քննարկելու եւ գործի դնելու։ Այս առումով մենք ներքին համոզում ունենք, որ մեր հասարակության մեծ ամասնությունը կողմ է սրան։ Այլ խնդիր է, որ մի զգալի հատված հասարակության բավարարված չի իշխանության գործունեության արդյունավետությամբ, տարբեր պատճառներով տարբեր դժգոհ մարդիկ կան, որ իրավունք ունեն այդ դժգոհություն ունենալու, որովհետև մենք կատարյալ չենք։ Մյուս կողմից կարծում եմ, որ մենք բավարար տեղեկատվական դաշտում ակտիվություն չենք դրսևորելու բացատրելու մեր ժողովրդին, թե ինչը ինչից հետո է։ Այս առումով ընդդիմությունը, իհարկե, դա իր իրավունքն է, օգտվում է այդ պահից եւ չիրազեկված մարդկանց փորձում է իմ կարծիքով մոլորեցնել։ Մենք ոչ թե պետք է վիրավորվենք կամ նեղանանք ընդդիմությունից, այլ պետք է հետևություն անենք, որ մենք հավանաբար բավարար չափով տեղեկատվություն չենք տարածում, որպեսզի մեր քաղաքացիները գիտակցեն, թե ինչ է արվում։ Ես կարծում եմ, այստեղ բացեր մենք ունենք եւ պետք է լրացնենք, իհարկե։ Այն նման հաղորդումներն էլ երևի նպաստում են դրան նաեւ։ Շատ լավ։ Եթե վերադառնանք հանրահավաքին, ընդդիմությունն ասում է, խաղաղությանը դեմ չենք, բայց նախ թող Ադրբեջանը վերադարձնի ռազմագերիներին, թող զորքը դուրս բերի Հայաստանի սուվերեն տարածքից, թող Արցախում վերադառնա նոյեմբերի 9-ի դիրքեր եւ հետո նոր խոսենք խաղաղության մասին։ Որտեղ է սխալվում ընդդիմությունը։ Եթե նայում ես թեզերին, կարծես թե ամեն ինչ ճիշտ են ասում։ Շատ լավ բաներ են ասում։ Այո։ Շատ լավ բաներ են ասում, ընդդուրում դա հենց մեր նպատակն է, որ բոլոր գերիների հարցը չթվարկեմ։ Դա նաև մեր նպատակն է։ Կա երկու ճանապար։ Խռովում ենք, չենք խոսում, ասում ենք, այդ հարցերը կլուծեք, մենք մեր դեստեր կխոսենք։ Սա մի տարբերակ է, որը ենթադրում է ձեր ասած էսկալացիան, այսինքն կրակոցներ սահմանում, դիպուկահարների ակտիվացում, սադրանքներ տարբեր տիպի, եւ անընդհատ մեզ կշտամբելու են, որովհետեւ պետք է ասեն, դե դուք եք մեղավոր, չեք խոսում հետները։ Մենք էլ էսպես ենք անում։ Կան նաև, եթե լիներ երկու կողմ, մենք եւ Ադրբեջանը, ասես մի անապատ լիներ, հասկանալի, բայց մենք ունենք համագործակցող կամ աջակցող տարբեր կառույցներ, եվրոպական, ռուսական, չթվարկեն։ Այդ բոլոր մարդիկ ասում են, որ Հայաստանի դիրքորոշումը ճիշտ է, պետք է գնալ երկխոսության։ Հիմա եթե մենք նախապայման ենք դնում, մեր առաջ չէ կարան նախապայմաններ դնել միջալոց։ Այնպես չի, որ միակողմանի ամեն ինչ, չէ՞։ Դե մեզ հետ ավելի վատ են վարվում։ Այն ժամանակ զորքը մտնում է մեր տարածքի, ես ձեր հարցին պատասխանեմ, կամ մեր հարգելի ընդդիմության տեսակետը իմ կարծիքով ասեմ, ինչու է մերժելի։ Սա նշանակում է տապալել երկխոսությունը։ Մենք ասում ենք, որ երկխոսության գնալով պիտի մենք կարողանանք մեր հարցերը լուծումներ գտնել, որովհետև բոլոր դեպքերում մենք այն ուժը չունենք, որ զորով ուժով պարտադրենք։ Այսինքն մեր զորքը հանենք, մտնենք Բաքու, գրավենք Ստամբուլը, ասենք հանձնվեք։ Չկա այդ հնարավորությունը։ Դեռ հակառակը, դեպքերի բերումով չեմ ուզում անդրադառնալ, ուժը իրենց կողմն է առայժմ։ Ուրեմն մենք պետք է ուժեղանանք։ Ուժեղանալու համար մեզ պետք է դադար եւ զարգացում։ Բայց երկխոսությունը նախապայմաններով նշանակում է խուսափել խոսակցություններից եւ լարել իրավիճակը։ Բայց մեր
այդ ընդդիմության դաշտը գրաված ռևանշիստները, որոնք նրանք ռևանշիստ են, նրանք ժողովուրդից են վիրավորված, նրանք ուզում են հետ գան, իրենց բարքերը նորից հաստատեն Հայաստանում։ Եվ չնել թաքցնում, ասում են Արցախով փրկենք Հայաստանը։ 20 տարի Արցախով Հայաստանը փրկելու արդյունքում քայքայեցին Հայաստան, Արցախը, բանակը։ Հակառակն եմ ես պնդում, որ Հայաստանով է փրկվում Արցախը։ Չի կարելի սայլը ձյուց առաջ դնել, չի կարելի, այդ սայլը չի շարժվի։ Եթե Հայաստանը հզոր չեղավ, չուժեղացավ, Արցախը ապագա չունի։ Ուրեմն ոչ թե Արցախով են Հայաստանը փրկում, այլ Հայաստանով են Արցախը փրկում, եւ հետեւաբար Հայաստանի հարցերը դառնում են առաջնային, Արցախինը ածանցյալ։ Հակառակ դեպքում Արցախի հարցում անհաջողություն ենք ունենում։ Առաջնայինը Հայաստանի համար նշանակում է կարգավորել հարաբերությունները հարևանների հետ, բացել կոմունիկացիաները, զարգացնել տնտեսությունը, հետապնդել Արցախի կարգավիճակի հարցը, որը բոլորը ասում են, այդ հարցը կա, ժամանակ է պահանջում։ Հիմա այդ ժամանակը մենք ոչ թե խռովենք նստենք, այլ այդ ժամանակն օգտագործենք ուժեղանանք։ Սա է տարբերությունը, բայց ես հասկանում եմ, իրենց համար Արցախը առիթ է իշխանություն զավթելու, մեզ համար Արցախը նպատակ է խնդիրը լուծելու, նայթում խաղաղությունը, որտեղ մենք իշխանության խնդիր չունենք, մենք հստակ ասել ենք, ժողովուրդը իշխանության տերն է, ընտրուսնից ընտրություն, կձևավորի իշխանություն։ Այս պատերազմից հետո մեր ժողովուրդը գտավ, որ իշխանությունը պետք չփոխվի, այսինքն գտավ, որ նրանք, ովքեր ուզում են գան իշխանության, հիմնական մեղավորն են պատերազմի համար, դրա համար չընտրվեցին նրանք որպես իշխանություն, դարձան անդիմություն։ Հիմա փոխանակ հարգեն ժողովրդի կարծիքը, ասեն, ժողովուրդ ջան, սխալվեցիք, սխալ եք ընտրություն կատարել, հաջորդ ընտրություններում մենք ենք հավակնելու, ու սկսեն պատրաստվել ընտրությունների, ինչ են անում, փողոց դուրս գանք, իշխանություն զավթենք, գիտեք ինչի, որտեղ ընտրությունը միակ ապագա չունեն։ Իրանք շատ լավ հասկանում են, որ իրենց ուժը իրականում Ռոբերտ Քոչարյանի Սերսարքսյանի փողերն է։ Էդ է իրանց հնարավորությունը, մամուլու ծառայեցնեն, աղմուկ անեն, հրապարակում ուրեմն հայրենասիրական ճառեր ասեն։ Դրա համար պետք չի մեր ժողովրդին ճշմարտությունը, ես միշտ ասել եմ, այդ մարդկանց նպատակը Արցախը չի, այդ մարդկանց նպատակը թալանածը պաշտպանելն է, նորից զավթելն է իշխանություն։ Քանի որ ընտրությանը չեն հավատում, փողոց են մարդկանց անում, այդ քաղաքական նոր գիքորներ են հայտնվել, էստի համեցեք, էստի համեցեք, գալիս զարմանում են, ինչքան շատ մարդ ա եկել, զարմանում են, զարմացան, եւ ասում են, էլի եկեք, է գան, որ ինչ անեն, որ փողոցներ փակեն, խանգարեն իշխանությանը, հասկացանք, որ իշխանությունը ձեզ տանք, որ ինչ անեք, չեն ասում, փրկեն Արցախը, փրկեն Արցախը, Արցախը փրկելու համար պետք է Հայաստան ուժեղացնել, ոչ թե քայքայել Հայաստան ու մտածել Արցախը կփրկվի, եւ երբեք ի տարբերություն ոմանց, մենք Արցախի եւ Հայաստանի փրկությունը ուրիշ որևէ պետության հետ չենք կապում։ Մեր ներքին խաղաղությամբ, մեր ներքին, իհարկե, համագործակցության հետ կապում ենք, բայց նվիրել Հայաստանը կամ Արցախը որևէ պետության նշանակում է կորցնել Արցախն ու Հայաստանը։ Այդ մարդիկ այդ հարցում անկեղծ չեն, ես ոնց եմ հասկանում։ Պարոն Խաչատրյան, ընդդիմության կեցվածքը հասկանալի է, ոչ մի զիջում, ոչ մի հարցում, ըստ էության այդպես է ստացվում։ Ձեր իշխանությունների կեցվածքը այդքան էլ հասկանալի չէ, որ հարցերում կգնաք զիջումների, որ հարցերում չեք գնա։ Տեսեք, կարանք զարգանա, այդ հարցը կներեք, զարգացնենք, խոսենք կարմիր գծերից, օրինակ, տարբեր գծերից են խոսում։ Մեր խնդիրը ոչ թե զիջումների գնալն է, որ որոշենք ինչ զիջենք, մեր խնդիրը հարաբերություններ կարգավորելն է, որը ենթադրում է երկխոսություն, և մենք տեսնենք, ով ինչ խնդիր ունի, որը կարելի է լուծել առանց միմյանց վնասելու, միմյանց շահերը ոտնահարելու, ակնհայտ ստեղ առաջ կգա փող զիջումների խնդիր, բացառվում է, որ այդպիսի բան չլինի։ Երբ որ կհստակեցվի այդ խնդիրները, մենք կվերադառնանք մեր խորհրդարան, կհանդիպենք մեր ժողովրդի հետ, եթե պետք կլի հանրաքվեք անենք, կստանանք համապատասխան վստահություն, քայլ կանենք, բայց այն գլխից որոշել որտեղ եմ զիջելու, որտեղ չեմ զիջելու, ինչը չեմ զիջելու, նշանակում է տապալել այդ խոսակցությունը, որտեղ հակողին մտցնել նոր հակառակորդին ամեն ինչ բացահայտում ես, արդեն գիտի քեզ այդ ինչ խոսա, եւ եթե ինքը ցանկություն ունի քեզ փակուղի մտցնի, արդեն գիտի ինչ պետք է անի, այսինքն սա ոչ թե ճարպկություն է, խորամանկություն է, սա էլեմենտար բան է, այլ խնդիր է, երբ որ մեր այդ ռևանշիստները տարածում են հետեւյալը, չի կարելի այս իշխանություններին վստահել, նրանք անպայման սխալվելու են, եկեք ընդգլխ, այսինքն սա ոչ թե նրա համար է, որ իշխանությունը չսխալվի, սա նրա համար է, որ իշխանությունը տապալվի,
Իսկ իշխանության տապալում այսօր ենթադրումը Հայաստանի տապալում այս բանակցություններում։ Իշխանության տապալումն այսօր նշանակում է Հայաստանի տապալում որպես Արցախի խնդիրների կարգավորման երաշխավորը, որտեղ այս մարդկանց նպատակն իշխանությունն է, Արցախն ու Հայաստանը չի։ Մենք 20 տարի տեսել ենք, որ այս մարդկանց համար իշխանությունը հարստանալու միջոց է, ուրիշ ոչ մի բան։ Ամեն գնով բարելքեն հարաբերությունները, հասարակական, տնտեսական, միջպետական, բանակում, տեսել ենք, չէ, այս մարդիկ ցույց են տվել, որ իրենք անկեղծ չեն եւ իրենց պատկերացումները բանակի, հասարակության, պետության, Արցախի մասին այլ են։ Այս բոլորը 18 թվին ժողովուրդը մերժել է։ Դա չի նշանակում, որ 18 թվից հետո եկել են մի հատ հրեշտակներ, որոնք ոչ մի սխալ չեն անում, բոլոր հարցերում, չի, այդպես չի, բայց հիմնական հարցադրումը, որ այլևս այդպես չենք ուզում ապրենք, հաստատվել է Հայաստանում, այսինքն իշխանության աղբյուրը ու տերը ժողովուրդն է, մենք սպասարկում ենք, մեր ժողովուրդն իրավունք ունի մեզանից դժգոհ լինել և հաջորդ ընտրություններում այլ քաղաքական ուժի վստահել, բայց այդ այլ քաղաքական ուժերը պիտի այդ ընթացքում դրսևորվեն, այդ բառը ես չեմ սիրում, կառուցողական իրենց դիրքերում, այսինքն հարցերը սենց են լուծում։ Այս մարդիկ ասում են, ինչ անենք, որ հարցեր չլուծվի, և խոստումներ են տալի։ Դե հիմա ես ավելի ճրճրան ճառեր կարամ ասեմ, հայրենասիրական, ավելի հաճելի բաներ մարդկանց ասեմ, ընդունենք ահա բեկեմ թշնամիներին, որ ես այս կանեմ, ես այն կանեմ, վաղը շուշին հետ կբերեմ, իս օրը Հադրուտը, երրորդ օրը Ղարսը, կարամ խոսամ այդպես, բայց ես չեմ իրավունք չունեմ իր ժողովրդին հարվածի տակ դնեմ եւ ուրեմն անթադ զոհերի այդպես բան սերունդ դաստիարակեմ ապագա։ Դրա համար այստեղ կարծում եմ արժեքային համակարգի խնդիր կա, ոչ թե ով ինչպիսի արժեքային համակարգ է կրում, միշտ չի որ բոլորը կրում են, բայց ով ինչ արժեքային համակարգի կողմնակից է վերջին հաշվով։ Մենք կողմնակից ենք ժողովրդավարական պետության և կրկնում եմ, այդ հանրահավաքները, տեսակետները շուտով մի հանրահավաք էլ ա լինելու, որտեղ մարդիկ գտնում են, որ պետք ա Ռուսաստանին էստեղից քշել և դիմել Միացյալ Նահանգներին, իրավունքն ա իրանց, թողեց ծրագրով գնան ընտրության, եթե ժողովուրդն իրանց կբերի իշխանության, թողեց քայլերն անեն, բայց նման քայլերը կտրուկ փողոցով չեն անում։ Եվ այն ամեն ինչ, ինչ որ 18 թվին տեղի ունեցավ ընդվզումով, փիլիսոփան ասում են, նույն գետ երկու անգամ չեն մտնում, դա ուրիշ բան էր, դա 20 տարվա կուտակած այլանդակության հետևանք էր, պորտկում էր ժողովրդի։ Այս 3 տարիները մենք մի խաղաղ տարի ենք ունեցել, 18-ից 19 թիվ, հետո համավարակ, պատերազմ, պատերազմից հետո հայրենիքի փրկության տարբեր դրսևորումներ, Դեմիրճյան փողոցում, Բաղրամյանում խորոված ուտելով բանով, այս բոլորը հանդարտվել է արդեն։ Հիմա նորից փորձ է արվում այդ լարվածությունը մեջտեղ բերել, որը վնասում է երկրին, դե հիմա խղճի հարց է արդեն մնացած։ Պարոն Խաչատրյան, թույլ տվեք այս հարցում չհամաձայնել ձեզ հետ, երկրին վնասելու առումով, որ հանրահավաքը վնասում է, ինչ առումով։ Չի, հանրահավաք չի վնասում, կներեք։ Ես ասում եմ, այն ինչ որ իրանք ուզում են կյանքի կոչեն, դա է վնասում։ Եթե մենք այսօր, կներեք ձեզ հատեցի, ասենք, միչև սա չանենք, միչև նա չանենք, միչև սա չանենք, մենք ոչ մեկի հետ չենք խոսում, մեր հարևանների հետ, չէ՞։ Սա նշանակում է տապալել այդ երկխոսությունը։ Մի բան է թե ինչ ասվել հանրահավաքի ժամանակ, մի բան է բուն հանրահավաքը այսօր Բրյուսելում ինչ նկատի ունեմ, կայանալու է Փաշինյան-Ալիև հանդիպումը, ենթադրում եմ ինչև հաղորդումը եթեր գնա արդեն իսկ կայացած կլինի, իրականում այս հանրահավաքը անցկացնելով ընդդիմությունը չամրապնդեց այսօր բանակցող վարչապետի թիկունքը, հնարավորություն տալով նրան չգնալ անցանկալի զիջումների։ Այդպես կլիներ, եթե նրանք ասեին, որ մենք վստահ ենք, որ մեր վարչապետը հետապնդում է ազգային շահեր ու պետական, և մենք նրա մեջքին կանգնացենք, բայց նրանք հայտարարում են, վարչապետը համարյա թե լեգիտիմ չի, որ նա ապազգային քայլեր անելու, որ նա զիջումների է գնալու, այսինքն թուլացնում են այդ մարդու դիրքերը բանակցություններում, չեն համարացնում, այս է ամբողջ խնդիրը, թե չէ իհարկե ես բազմիցս, ես բառի համար կներեք, բազմիցս շեշտել եմ, որ Արցախի հարցի, հիմնահարցի լուծումը, բանակի ուժեղացումը, սահմանային ամրապնդումը անվտանգության, չպիտի, պետի մենք դա դուրս հանենք իշխանության համար քաղաքական պայքարի թաթերաբեմից, այս մարդիկ անթա դա օգտագործում են, մենք այս հարցերում պետք է գանք միասնական կարծիքի, այդ երասած այդեղ կլինի, միասնական կարծիք չի նշանակում բոլոր հարցերում նույն կարծիքը, մենք բոլորով քննարկում ենք,
Լավ, ասում ենք ձեզ ժողովուրդը վստահել իշխանություն։ Այս հարցերը այսպես լուծեք։ Եթե որոշ մեր առաջարկներ չի ընդունվում, լռում ենք դրա մասին, այն որ ընդունվում ական, որևէ մեկը ջանդամ, եթե ոչ մեկը չ, ասում են լավ, գնացեք։ Մենք հանդիպումներով, դահլիճներում մարդկանց ասում ենք, այս չի, մենք ուրիշ նպատակներ ենք հետապնդում և հաջորդ ընտրությունները մեծ ծրագրով մտնում ենք, բայց քանի որ այսօր մենք գործ ունենք թշնամաբար տրամադրված երկու պետության հետ, որոնց հետ մենք հարաբերություններ կարգավորենք, քանի որ մեր ռազմական գործընկերը Ռուսաստանը լուրջ պրոբլեմների մեջ է, մենք գիտակցում ենք այդ մարդկանց վիճակը, մյուս կողմից մենք ընդգրկում ենք և լայնացնում ենք հարաբերությունները այլ երկրների, մասնավորապես Եվրոմիության երկրների հետ, և դա շատ կարևոր է Հայաստանի համար, այսինքն այս իրավիճակում մեզ պետք է, որ ազգային հարցերի շուրջ արտաքին աշխարհը վստահ լինի, որ հայ ազգը միասնական ճակատով է հանդես գալիս։ Չունենք մենք այսօր այդ իրավիճակը, որտեղ երկու հոգու համար Հայաստանում ավելի կարևոր է գալ իշխանության նորից, քան այդ հարցերը լուծել։ Նրանց նպատակն իշխանություն ունենալն է, մեր նպատակն իշխանություն պահելը չի, մեր նպատակը հարցեր լուծելն է։ Եվ այդ հարցեր լուծելու առումով, եթե կան այլ կարծիքներ, մենք պատրաստ ենք քննարկումների, բայց կարանգև չընդունենք այդ առաջարկները, ժողովուրդը մեզ է լիազորել այսօր, պատասխանատվությունը մեր վրա է։ Իրենք գիտես երբեմն ինչ են անում, ես ձեզ պատկերավոր ասեմ, ախր շատ պարզունակ քայլերի են դիմում, այնց խորամանկությունները չի անցնում։ Կոպիտ ասած, օրինակ քննարկում եք ժամանակ, իրենցից մեկն ասում է, դուք պետական մեքենան խփելու եք պատին։ Ասում եմ, եթե ձեր ասածով անենք, խփելու ենք հաստատ։ Դուք ինչ եք ասում, ղեկը տվել են ձեզ պետական մեքենայի, հայերեն արգելակը, տորմուզին չկպնեք, գազը ես եմ տալի, դու ռուլը պահի ու գնալու եմ պատին տամ, որտեվ այդ գազը, որ դու ես տալի, այդ արագության մեջ մեքենան անկառավարելի կդառնա։ Մի արա այդ բանը, չէ, տեղ կա, պետք է արգելակես, արգելակին չպատկերավոր եմ ասում, եթե այդպես իրանց պատկերացումով մենք շարժվենք, այդ մեքենան բախվելու է պատին։ Մենք հակառակն ենք ասում, այդ ալեկոծված աշխարհում այսօրվա մեր պետական նավը պետք է հասնենք խաղաղ հանգրվան։ Դա բարդ խնդիր է, դա ենթադրում է համաձայնեցված գործողություններ և այնտեղ, որտեղ չկա համաձայնեցված մոտեցումներ, համբերություն։ Չբարձրաձայնել դա ամբողջ աշխարհով մեկի ցույց բոլորի, կարելի է, չէ, մեր տունը ընդհանուր մի տան մեջ ենք ապրում, մեր պետությունը բոլորիս օջախն է, ոնց որ ասում է հարազը։ Այս մարդկանց մոտ և տեսեք, կան բազմաթիվ քաղաքական ուժեր, որոնք մեր կարծիքները չեն կիսում, բայց մեզ հետ երկխոսության մեջ են, նկատնում իդեմս վարչապետի, չէ։ Ինչի էս մարդիկ չեն գնում երկխոսության, դա կարևոր հարց է։ Ինչու են լարվածություն ստեղծում խորհրդարանում, ինչու են հարց ու պատասխանը բերում նրան, որ հունիս դուս գա ինչ-որ մի պաշտոնյա թվում վարչապետ, ինչ են դա անում, որտեղ իրանց նպատակը հարցեր լուծելը չի, իրանց նպատակը իշխանություն զավթելն է, ոչ թե ընտրվելը։ Որտեվ ընտրությունը 4 տարի հետո է, չեն համբերում այդ մարդիկ հաջորդ միջև ընտրություն, որտեվ իրենք էլ գիտեն, որ իրենց բլեֆը ժամանակի մեջ իրենց դեմը աշխատում, կարճամկետում, կարճաժամկետ առումով իրենք շահեկան են, որտեվ լրատվամիջոցներ ունեն, հեռուստալիքներ ունեն, տարբեր մանիպուլյացիաների են դիմում, եթե իրեն հարգող մարդը, օրինակ տեսեք էլի, կոպիտը հանչում, բայց անկեղծ ասեմ, լավ, Հայաստանը հարգող մարդը, հայ ժողովրդին հարգող մարդը, իրեն թույլ կտասի, գալու են թույլ չեն տալու Սևանը մտնենք, գալու են կասկադ հասնեն ու չգիտեմ, բայց իրեն հարգող մարդը, գոնե մի քիչ որ պատկերացնի, ով է հայ ժողովուրդ ու հայ կհաստ, այդպես բաներ կխոսա այսօր, այսինքն դա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է թերահավատություն դեպի հայ ժողովուրդը, չէ, սա նշանակում է փնովել օրվա իշխանությանը, վախեցնել ժողովրդին, որ ի՞նչ, որ մի օր շուտ Ռոբերտ Քոչարյանը վերադառնա, ես այդ բանը ասել եմ, ուզում եք Արցախին օգնեք։ Քանի պաշտոնյակը Արցախից, արտգործնախարար, վարչապետ, ազգային ժողովի նախագահ, երկու նախագահ Քոչարյանը, գնան ապրեն Արցախում, ինչով են զբաղված այստեղ։ Գիտեք ինչ ալիք դա կբարձրանա հայրենասիրական, իրենց մերձավորներով, վաստակած միլիոններով, գնան թող Արցախ, արցակուրդները երեխաներին Դուբայի փոխարեն թող Արցախ տանեն հանգստացնեն։ Գիտենք, չէ, ինչ ոնց են այս մարդիկ ապրում, բայց Արցախի մասին մտածողը սենց կաներ, չէ։ Նիկոլ Փաշինյանը չի գնում Արցախ, մի քանի անգամ իրենց բացատրել ենք, ներքին խոսակցությունը, գիտեն իրենք, էտա կարևոր։ Իսկ Արկադի Ղուկասյանը չի գնում Արցախում ապրի, նախկին նախագահ, իսկ այն մյուսները որտեղ են, իսկ Ռոբերտ Քոչարյանը չի Արցախում չի ապրում, ի՞նչ անում էստեղ, դա հուկա քշում Ծաղկաձորում, ժամանակա գտել։ Այսինքն, այս հարցերը կարելի է ասել, իսկ քանի ընտանիք եք տարել Արցախ այսօր։
Չէ՞ որ Արցախը վերջին հաշվով պահում Արցախում ապրող հայ մարդը, ոչ Հայաստանը, ոչ Ռուսաստանը, մարդն է պահում այդ հողը, որտեղ ընդ ամրացված է, չէ՞։ Միգուցե մենք ստեղանելիք ունենք, որտեղ լավ չենք անում, միգուցե քննարկենք, բնակչությունը շատացնենք, բա 20 տարի իշխանություն ունեին, քանի մարդ ավելացավ Արցախում։ Հիմա թող գնան, փոխանակ հանրահավաքում ճռճռ ճառեր ասեն, թող գնան Արցախում ապրեն։ Սա կլինի Արցախը փրկել ըստ իրենց։ Ես կարծում եմ, խնդիրը փրկության մեջ չի, խնդիրը ողջամտության մեջ է, և ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը Հայաստանի Հանրապետության դա շատ լավ հասկանում է, նորից եմ ասում, մենք սպասարկելու ենք նախ և առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը, որից բխում է, որ Արցախը պաշտպանված կլինի։ Մենք երբեք Արցախը չենք դնելու Հայաստանի համար նախապայման։ Չլինի Արցախը, չլինի Հայաստան։ Հիմարությունը կներեք, չլինի Հայաստանը, չի լինելու Արցախ։ Ուրեմն մենք Արցախով եթե մտահոգված ենք, Հայաստանը զորացնենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ընդդիմության հանրահավաքի ժամանակ հնչած թեզերին արձագանքեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Կհանդիպենք։